Սիրելի եղբայրներ եւ քույրեր այսօր մի բան եմ ուզում փոխանցել ձեզ մի խոսք, որ երկար ժամանակ է իմ սրտի մեջ կա, երկար ժամանակ է, որ սրահ շուրջ խորթացում եմ։ Երկար ժամանակ է, որ այն տակնո վրայ է անում իմ սիրտը։ Ամիսներ առաջ այս խոսքը ունեի իմ սրտում, բայց առաշնորթություն եմ ունեցել մղում եմ ունեցել իմ սրտի մեջ այս անգամ փոխանցելու ձեզ падգամը սկսելու համար մի քանի խոսքեր կկարտամ աստվածաշնչից եւ կանցնեմ այն մտքին, որ ուզում եմ ձեզ փոխանցել առաջին խոսքը, որ ուզում եմ կարդալ գրված է ծննդոց 4-րդ գլխի 8-րդ 9-րդ հատվածներում եւ կայենը իր աբել եղբոր հետ խոսեց Եվ եղավ, որ երբ նրանք դաշտում էին, Կայենը վերկացավ իր եղբայր Աբելի դեմ եւ սպանեց նրան։ Եվ Տերն ասաց Կայենին. Որո՞նք ո՛ ու եղբայր Աբելը։ Եվ նա էլ պատասխանեց. Չգիտեմ, միթե ես եղբորս պահակնեմ։ Ահա, սիրելի եղբայրներ եւ քույրեր, այսօրվա падգամը, եթե ցույլտակ վերնագրել, կվերնագրեմ սիրո պահակը։ Ամեն։ Ուզում եմ հիշեցնել նաև Հովանես Ավետարան 13-րդ գլխի 34-35 հատվածները, որտեղ Տեր Հիսուս իր աշակերտներին ասում է. «Ահա ես նոր պատվիրան եմ տալիս, որ իրար սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի»։ Սրանով ամենքը կիմանան, որ դուք իմ աշակերտներն եք, եթե իրար նկատմամբ սեր ունենաք։ Ամեն։ Եվ ուզում եմ առաջին Հովանեսի թղթից մի քանի հատվածներ կարդալ երկրորդ գլխի 7-րդ խոսքից եղբայրներ ես ոչ թե մի նոր patviran եմ գրում ձեզ այլ հին patviranը որ սկզբից ունեիք հին patviranը այն խոսքն է որ դուք սկզբից րսեցիք այսօ հանդերս ձեզ մի նոր patviran եմ գրում որ ճշմարիտ է նրա մեջ ու ձեր մեջ քանի որ խավարն անցել է ու ճշմարիտ լույսն արդեն փայլում է նա ո վ ասում է թե լույսի մեջ է բայց ատում է իր եղբորը նա դերևս խավարի մեջ է նա ո սիրում է իր եղբորը լույսի մեջ է բնակվում եւ նրա մեջ գայթակղության պատճառ չկա բայց նա ո ատում է իր եղբորը խավարի մեջ է եւ խավարի մեջ է հայլում ու չգիտի թե ուր է գնում որովհետեւ այդ խավարը կուրացրել է նրա աչքերը երրորդ գլխի 11 խոսքից եմ կարդում Քանի որ սա այն պատվիրանն է, որ դուք սկզբից լսել եք, որ պետք է սիրեք միմյանց։ Նկատում եք, ուշադրություն դարձնում եք, նոր պատվիրանի parberabar շեշ, շեշտադրումը, եւ ո՞րն է նոր պատվիրանը, որ դուք սկզբից լսեցիք, որ իրար սիրեք։ Եվ ոչ թե Կայենի պես, որ ճարից էր ու սپانեց իր եղբորը, եւ ինչու սپانեց նրան որովհետև իր գործերը չար էին, իսկ եղբոր գործերը արդար։ Մի զարմացեք եղբայրներ, եթե աշխարհը ձեզ ատի։ Մենք գիտենք, որ մահից դեպի կյանք փոխադրվեցինք, որովհետև սիրում ենք եղբայրներին։ Նով չի սիրում իր եղբորը մահվան մեջ է մնում, ով ատում է իր եղբորը մարդասպան է, եւ գիտեք, որ ոչ մի մարդասպան իր մեջ հավիտենական կյանք չունի։ Սրանով մենք իմացանք Աստոսները, որ նա իր կյանքը տվեց մեզ համար, menk'el petk'e mer kyanq'a tank mer yeghvayneri hamar, bats yete mek'n ais ashkhari barik'n uni u ir yeghpor'a kariki mech e tetsnum u ir gut'u chi sharzhvum nra mech inchpes qarog'e astosser'a bnakvats linel. Vortyakner, voshte khoskov u lezvov sireng ayl gortsov u tschshmartut'yunov. Yev 4-rd galkhi 20-21 hatvats nem kartum. Yete mek'n asume Ես սիրում եմ Աստուն եւ ատի իր եղբորը նաստա խոսէ։ Քանի որ եղբորը, որին տեսնում է, չի սիրում, Աստուն, որին չի տեսնում, ինչպե՞ս կարող է սիրել։ Ու նրանից ծիտոջից մենք ունենք այս պատվերը, թե նա, ով սիրում է Աստուն իր եղբորն էլ պիտի սիրի։ Ամեն։ Սա որպես մի փոքր նախաբան, որ ներկայացրեցի եւ ուզում եմ Կարդալ 2-րդ Կորինթացիներ 2-րդ գլխի մի հատված, որը մեր բնական հատվածն է, որի մեջ, որի շուրջ պիտի մնանք ու իրար հետ խորհրդածենք։ 2-րդ Կորինթացիներ 2-րդ գլուխ 12:13 հատվածները։ Երբ Քրիստոսի ավետարանը քարոզելու համար հասած ովադա ինձ համար հաջողակ դուր էր բացված ծիրոճով, բայց իմ հոգու մեջ հագստություն չունեի, որովհետև իմ տիտոսի ախորոս այնտեղ չգտա, ուստի նրանց հրաժեշտ տալով նրանցից հրաժարվելով գնացի Մակեդոնիա։ Ամեն։ Սիրո պահակը։ Մինչ միտքս զարգացնելը, ներկայացնելը, ոզում եմ մի փոքր խոսել Այս խոսքերի շուրջ Պողոս առաքյալն ասում է Քրիստոսի ավետարանը քարոզելու համար հասա դովադա։ Հասա հասնելը լավ բան է։ Յուրաքանչյուրս ինչ որտեղ հասել ենք մեր կյանքում, սիրելիներ։ Ամեն։ Ամեն մեկս մի գոցե ունենալով մեր պատկերացումները, մեր նպատակները, մեր երազանքները, Այդ երազանքին այդ հաղթանակին այդ պատկերացումը որ մենք ունենայինք այդ իդիալական սահմանը որ կուզենայինք հասնել կամ լինել կամ ունենալ յուրաքանչյուրս ունենք դա եւ մենք ամեն մեկս այդ ճանապարին ինչ որտեղ հասել ենք Ոմང་ք միգուցե կարող են ասել որ ես Այնինչ երազել եմ լինել, ունենալ, դառնալ ես այդ տեղը, որնial լինես դու։ Ո՞մանք ճանապարին են։ Ամեն մեկը ինչ որ տեղ հասել է։ Ես հավատում եմ, որ տեղ հասցնողն է Տերն է։ Ամեն շատերը կարող են ինչ որ տեղ հասնել, բայց ես համոզված չեմ, որ այն տեղը, որտեղ որ նա գտնվում է, այն տեղն է, որտեղ Տերը կuzենալ, որ դու լինեիր։ Ես ասեի, կարևոր չէ, թե մենք ուր ենք հասել։ Կարևորն այնն է, որտեղ որ մենք հասել ենք, դա Աստծո ուզած տեղն է, թե ոչ։ Իրտյոք Աստված այդտեղ մեզ կուզեն արտեսնել։ Դիտեք, ինչ որտեղ հասնելուց պետք չէ մռանալ, բարձրանալուց, ինչ որ նվաճումներ ձեռքերումներ ունենալուց մեծ հեղինակություն կամ ունեցված կամ ճանաչողություն կամ հանրահայտություն կամ մեծ պատասխանատվություն ստանձնելուց ձեռք բերելուց պետք չէ մռանալ նրանց ում հետ կամ ում շնորհիվ միգուցե դու հասել ես այդտեղ մտածելու բան եմ ասում ցավոք սրտի կարծում է մենք բոլորս էլ հանդիպում ենք մարդկանց կամ հանդիպել ենք մարդկանց որոնք Մորացել են նրանց, ովքեր նպաստել են, ներդրում են ունեցել, որ իրեն ինչ որտեղ են հասել, որովհետև երբ որ հասել են ինչ որ տեղ, մտածել են, որ դա իրենց շնորհքն է, սա իրենց ձերկբերումն է։ Մորանալով նրանց, ովքեր միգուցե իրենց մարմնով քուչ գալով աստիճան են հանդիսացել, որոնց վրա դու ոդկդ դրել ու բարձրացել ես։ Ամեն մտածելու բան եմ ասում ցavոկ սրտի ոմանք նույնիսկ կարող են ավետարանի գործը դարձնելով կարիերա բարձրանալ շատերից տարբերվել վերևից նայել հպարտանալ մեծամտանալ դաթարել շփվել նրանց հետ հիշել նրանց ովքեր նպաստել են որ իրենք հասնեն այդտեղ բայց Աստծո խոսքը մեզ կասի՝ ով բարձenum է թող տիրոջով բարձեն։ Ամեն։ Ամեն։ Ձերքս կբարձրացնեմ, կասեմ՝ ամեն։ Ով բարձenum է թող տիրոջով բարձենա։ Որովհետև բարձրացնողն էլ Տերն է, բարձրանալն էլ նրանից է, ցածրանալն էլ նրանից է, խոնարվելն էլ նրանից է։ Ամեն։ Պատիվ ընդունելն էլ նրանից է, տեղ հասցնողն էլ այնտեղ պահողն էլ Տերն է։ Ամեն։ Օրնյալ լինի նրա անունը։ Եվ եթե Տերը հասցրել է օրնյալ լինես դու, փառավորի Աստուն այդտեղ, པարծեցիր Աստծո այդտեղ, որովհետև շնորհքը Աստուց է։ Ողորմությունը Աստուց է, կոչումը Աստուց է, բոլոր նպաստավոր պայմաններ ստեղծողը նա է։ Այն մարդկանց, որոնցնա բարձրացրել է, որպեսի նրանք տրամփլին լինեն քո ճանապարհին, որ դու թրիչքային բարձրացում ունենաս եւ հասնես այնտեղ, որտեղ երազել էիր այդ բոլորը, նրանք բոլորը ապարգև են աստծոց։ Ամեն։ Պողոսը հասել էր Տրովադա։ Իտեպ ուզում եմ հիշեցնել, որ Տրովադան հանրահայտ Տրոյա քաղաքն է։ Շատերը Տրոյա գիտեն, Տրոյան հենց Տրովադան է։ Զա որպես ինֆորմացիա։ Գրված է, երբոր հասա Տրովադա, այնտեղ գտա Տարբեր հարկմանություններում նայեցի, գրված էր հայտնաբերեցի, նկատեցի, բացահայտեցի դա, որ տիրոջ կողմից շատ կարևոր է սա։ Տիրոջ կողմից նպաստավոր արցունավետ հաջողակ դուր էր բացված ավետարանի համար։ Այինչպես չօկտվել չո, է հնարավորությունից։ Ինչպես կարելի է բաց թողնել այս հնարավորությունը։ Բացահայտել եմ, որ աստոգողմից շատ հստակ է գրված։ Արդյոք, արդյոք մարդկանց համար այլ դռներ կարող են բացվել իհարկե։ Աշխարհ այնքան դռներ ա առաջարկում։ Իհարկե, հետևում կանգնած է Սատանան, հետևում կանգնած դիվական աշխարհը այնքան դռներ կբացեն, որ գլուխդ կորցնես։ գրված է տիրոջից արդյունավետ դուրկար, բացված, հաջողություն կար։ Նպաստավոր պայմաններ կային, ոչ որթե հակառակություն չկար։ Ո՞նցորթե հալածանք չկար ավետարանի համար։ Ո՞նցորթե լսելու ընդունակություն կար։ Եթե հիշենք Պողոս Արաքյալի գործունեությունը Աթենքում եւ համեմատություն անենք կնկատենք, որ այնտեղ ամեն բան փակ էր։ Փակ էր։ Լսող չկար։ Ամեն գործ քարակելոցը կարծում եմ կհիշեք։ Բայց չէ, <Pun> այստեղ, <sausage> այստեղ դուր կար բացված։ Արցունավետ, հաջողություն Կար։ Ուզում եմ ասել, ոչ միայն տեղ հասցնողն է Տերը, այլ նաև հաջողություն տվողը, արցունք տվողը, արցունավետ նpostal դուր բացողն է Տերն է, ամեն։ Հայտնության գրքում 7 եկեղեցիներին ուղված ուղերձում Ֆիլադելֆիայի եկեղեցուն Տերը կներկայանակ ASCII, ես նայեմ, որ ունի դավթի բանալիները, որ բացում է եւ չկա փակող, եւ փակում է չկա բացող։ Եթե Տերը ինչ որ բան բացել է, ոչ ոք չի կարող փակել։ Ամեն, եւ եթե Տերը փակել է, ի՞նչ ուզում ես, արա, ողջտիե զերկը կկանքնի չի կարող բացել։ Հիմա Տերը դուր է բացել։ եւ Աստոց առան բացահայտել է, ասա, որ դուր կա բացված։ Արցունավետ, հաջողություն, հաջողություն կա։ Իտեպ հաջողությունը հրաշալի բան է, ամեն։ Ո՞վ է ուզում հաջողակ լինել։ Ա, Նույնիսկ, նույնիսկ կարծում եմ ահաբեկիչները ուզում են հաջողակ լինել իրਾਂց գործի մեջ, ամ խուլիգանները, հանցագործները, բոլորը ինչ որ նախաձեռնում են, ուզում են հաջողակ լինել իրਾਂց գործի մեջ։ Ա, Հաջողությունը լավ բան է հաջողությունը օրհնություն է։ Ամեն։ Եվ ուզում եմ ասել, որ հաջողությունը Տերն է տալիս։ Եվ եթե անկախ նրանից, դու ինչ հաջողություններ ունես, եթե այդ հաջողությունը Աստված չի տվել ինձ եւ քեզ, դա զախողում է։ Ամեն։ Ձերքս կբարձրացնեմ, կասեմ՝ այն ամեն հաջողությունը, որ Աստուծոս չէ, զախողում է, որքան էլ աշխարհը դրան կանվանի հաջողություն։ Որքան էլ աշխարը կասի ձերկերում, որքան էլ աշխարը կասի նվաճում, եթե տiroչից չէ, ես կասեմ զախողում։ Ամեն։ Հիմա հաջողություն տվողը տերն է։ Նա ով հաջողեց Պետրոսին թልպատվացների մեջ, Պողոսին էլ հաջողեց Հետանոսների մեջ։ Հաջողությունը Աստծո է։ Հիմա հասել է դրովադա, այնտեղ հաջողություն կա ավետարանի համար, այն էլ հաջողություն կա Աստոգործի համար հաջողություն կա դուր կա բացված դուր բացողն էլ տերն է բայց ուզում եմ ասել դուրը երբ որ բացվում է մեր առաջ օրենակ աշխարում մենք էլ աշխարում ենք եկեք հիշենք մենք էլ աշխարում ենք որքան որ որքան որ, որ, որ կուզենայինք չհիշել նրանք ովքեր լավ հիշողություն ունեն կհիշեն կհիշեն իրենց աշխարում Երբ որ դուրեր, որևէ դուր, որև դուր կա մեզ համար բացված, աշխատում էինք մենակ մտնել, ոչ մեկի մեզ այդ չթողնել, դուրն էլ արագ մեր հետևից փակել, ամեն։ Մենք էլ մեղքի մեղ բնույթով ծնված մարդիկ ենք, մենք էլ աշխարից ենք։ Բայց դուրը, երբ որ բացվում է, նրա համար չէ, որ մենակ մենք մտնենք։ Առավել եւս ավետարանի մեջ Ավետարանի գործի մեջ, աստուարհական մեջ, եթե դուրկա բացված դա նրա համար է, որ ես ինչ-որ մեկին հետս կարողանամ մցնել, ամեն։ Ավելին ես կասեի, ինչ-որ մեկին կարողանամ ինձից առաջ հրել ներս, ոմանց հետս քաշել, եթե ճուզենան։ Ես եկեք -եկ վկայեմ ու ասեմ, որ եկեղեցում շատեր կան, որոնց մենք մենք քաշելով ենք եկեղեցում փահում գոնե հույվները կարծում եմ ձեր կբարձրացնեն կը վկայեն ամեն, որոնց երբեմն բերման են ընտրում։ Ահա օրտնյալին են նրանք։ Դուրը բացված եւ այդ դռниц պետք է մենք մտնենք, մցնենք նրանց, ովքեր մեզ տրված են, մեր ընտանիքները հոտը եկեղեցին։ տերը դռները բացել, տերը հաջողություն է տվել։ Պողոսն էլ հասել է այդտեղ, բայց հետաքրքիր մի բան, շատերը այստեղ, այս ամենը ունենալով, խաղաղություն, ուրախություն, ծնցություն հանդստություն, ապահովություն կունենային։ Ամեն եւ նորմալ է, լավ է, ապահովություն է, օրտունություն է, երբ որ դուրկա բացված Աստուծ, հաջողություն կա Աստուծ, Տերը քո հետ է, Տերնա, քեզ այդտեղ հասցրել եւ կա նրա ներկայությունը, զորությունը, ամեն բան կա։ Եվ սա ապահովություն է։ Եվ սա խաղաղություն է, սա օրտունություն է։ Բայց Փոգոս արաքյալը կասի, բայց այս ամենը ունենալով իմ հոգու մեջ հังստություն չունեի, խաղաղություն չունեի։ Ներքին խաղաղությունըս կորցրել է ինչու՞ ողոս։ Շատերը կերազեին ունենալ այն ինչ որ դունեին։ դու Լինել այնտեղ, այն, այն կարխավիճակում, որ դու ունեիր։ Ինչու՞ չունեիր խաղաղությունը։ Այն որ մարդիկ հաջողություն չունեն և կորցրել են իրենց խաղաղությունը, հասկանում եմ։ Այն որ նրանց ամար բոլոր դռները փակեն, Եվ չգիտեն ուր գնալ, ինչ ձեռնարկել, ինչ անել, հասկանում եմ, որ նորմալ է, որ խաղաղություն չունենան։ Բայց քեզ համար դուր կա բացված աստծուց հաջողություն կա, նպաստավոր պայմաններ կան։ Ինչնա պատճառը, եւ պատճառը նաեւ որ իմ տիտոս իբորըս այնտեղ չգտա։ Դրա համար խաղաղություն չունեի։ Կորցրել էի խաղաղությունը։ Տեքուս հաջողությունն աստուցել, բայց աչքից չեր երևում։ Տեքուս դուր կար բացված, բայց աչքից չեր երևում։ Եղբորս չգտա այնտեղ։ Եվ նրանցից հրաժարվելով, նրանց հրաժեշտ տալով գնացի Մակեդոնիա։ Ինստակտու վրա է արել։ Երկար ամիսներ այս խոսքը։ Ուզում եմ ներկայացնել մի փոքր նախապատմություն, ինչ է տեղի ունեցել, որ ավելի հասկանալի լինի Տիտոսի հետ պայմանավորված էին, որ պիտի հանդիպեին Տրովադայում։ Ասեմ, որ եթե դուք Կորինթացիների թղթերը կարդացել եք, համոզված եմ, հույս ունեմ, որ կարդացել եք, կհիշեք, որ Կորինթոսի եկեղեցին բավական խնդիրներ ունեցող պրոբլեմատիկ եկեղեցի էր հենց սկզբից առաջինից գրխից մենք նկատում ենք որ այնտեղ բաժանություններ էր երբ Պողոս առաքյալը Կորինթոսից դուրս էր եկել այնտեղ 18-ամիս մնալուց ավետարանը հարոզելուց եկեղեցի հիմնելուց հետո հովիվներ, երեցներ, պատասխանատուներ կարգելուց հետո այնտեղից գնացել էր Եփեսոս լուրեր եկել հիշում եք քղվեի տնից եղողներից լուրեր եկել որ եկեղեցում բաժանություն կա Ոմանք ասում են, թե մենք կեփասյան ենք, ոմանք պողոսյան են, ոմանք ապողոսյան են, ոմանք էլ քրիստոսյան են, ոչ ենն, ոչ ենն, ոչ ենն։ Բաժանություն կա եկեղեցում։ Եկեղեցում ոչ միայն բաժանություն կա, եկեղեցում դատեր կային։ Եղբայրը, եղբորը դատի էր տալիս են այն հավատ հեթանոս դատավորի աճի վիրար դատարանն էին, քաշ տալիս մի փոքր բաների համար։ Այնտեղ գիտենք շնության, ամբարոյության մեծ խնդիր կար, վերջապես և այդ խնդիրների լուսման, խնդիրերին լույսum տալու, լույսum առաջարկելու և նրանց օգնելու համար Պողոս Աراقիալը այնտեղ էր ուղարկել Կորինթոսեր ուղարկել իր հավատարիմ, իր զորավոր նվիրյալ, զինակիցներից, գործակիցներից մեկին՝ Տիտոսին։ Եվ երբ որ Տիտոսը գնացել էր Կորինթոս, հիմա իրար հետ պայմանավորվել էին, որ Տրովադայուն պիտի հանդիպեն։ Կորնթոսից Տիտոսը պիտի գա Տրովադա, Պողոս Արաքյալն էլ Եփեսոսից պիտի գա Տրովադա։ Եվ ընդ էդ պիտի հանդիպեն։ Եվ Տիտոսը այն լուրը, այն պատասխանը, ինչ որ կբերի Կորնթոսից, դրանից կախված է նրանց հետագա ծառայությունը, առաքելությունը, mission ինչ որ պիտի անեն։ Հիմա պայմանավորված ժամանակում Պողոս Արաքյալն եկել է Տրովադա, Տիտոսը չկա։ Ես հասկանում եմ, որ մեր ժամանակները լիներ, կարելի էր անմիջապես ինտերնետով կապվել, ճշտել նրա տեղորոշումը, հայերեն ասեմ գեոլոկացիան։ Միանգամից հասկանալ տեղաշարժը տիտոսի որտեղ է գտնվում, տեսակապով մանալ նրան, եւ վերջապես զանգել հասկանալ, որտեղ էս ինչա եղել, ինչ անենք, բայց այս ամենը չկա։ Մեկ տարբերակ կա նրանից ինֆորմացիա իմանալու, նա պիտի գար, որ ինֆորմացիա լիներ, այլ աղբյուր չկա։ Կորնթոսի եկեղեցին Պողոս Արաքյալի համար այն եկեղեցիներից մեկն է, որ որտեղ նա կան դրել։ Որտեղ իր մեծագույն ներդրումներից մեկն է ունեցել։ Եվ այդ եկեղեցին թանկ է իր համար։ Եվ նա անհանգստություն ունի եկեղեցու համար։ Եվ նա անհանգստություն ունի իր զինակցի նկատմամբ։ Նա չգիտի ո՞նց նրան ընդունեցին, նրան տեղ տվեցին, թե ո՞չ, նրան լսեցին, թե ո՞չ։ Եվ պատասխանի է սպասում։ Հասել է դրովադա։ Դրովադայի նոր դուրկա, նոր դաշտ կա, բացված, կարելի է ավետարան քարոզել բայց ներքին խաղաղություն չկա։ Ինչու՞, որովհետև եղբայրս չկա։ Սիրելիներ, կuzenayi այստեղ շեշտել, կարևորել ներքին խաղաղության կարևորությունը հաջողությունից։ Գիտեք, հաջողություն շատերս շատ ասպարեզներով կարող են ունենալ, բայց դրա հետ մեկտեղ ներքին խաղաղություն չունենալ։ Հանգստություն չունենալ, ամեն։ Ուզում եմ շեշտադրել եղբոր եւ գործընկերոջ կարեվորությունը հաջողությունից։ Սիրո եւ հավատարմության, եղբոր նկատմամբ հոգատարության կարեվորությունը հաջողությունից։ Ինչն ենք մենք արժեւորում, ինչն ենք մենք կարեւորում։ Կարծում եմ, հաջողությունը եւ ձերբերումները առանց խաղաղության ձախողումներ եւ կորուստներ են։ Ուզում եմ հիշեցնել Ղուկաս Ավետարան 12-րդ գլխում մի և, առակ, անմիտ հարուստի առակը։ Բոլորըս գիտենք սրա մասին, գրված է մի հարուստ մարդու արտերը այդ տարի չգիտեմ ինչ էր եղել, բայց շատ բերկ տվեցին։ Գիտեք, մինչև բերկտալը եկեք նկատենք, որ էս մարդը արդեն հարուստ էր։ Ամեն Եվ քիչ հետո մի քանի տող ներքև հասկանում ենք, որ նա ամبارներ ուներ։ Նա այնքան հարուստ էր, նա արտեր ուներ, նա ամبارներ ուներ։ Եվ հիմա չգիտեմ, բախտի բերմամ թե պատահմամ հաջողություն էր դե ծախուղում, գլխացավանք էր թե օրտություն էր, այս մարտու արտերը շատ բերք տվեցինes տարի։ Եվ մարտու արտը, որ բերք տվեց, Մարթու հանդստությունը, խաղաղությունը կորեց։ Շատերը սա կասեն հաջողություն, եւ այո, երբ որ արտերը բերք են տալիս, հաջողություն է, ամեն։ Բայց երբ եկավ հաջողությունը, խաղաղությունը կորավ։ Ինչու խաղաղությունը կորավ։ Որովհետեւ այս մարթը ցխալ վերաբերմունք ուներ ունեցածքի նկատմամբ, հարստության նկատմամբ։ Բա հիմա ի՞նչ եմ անելու ամենը, է ამենը։ Կորավ Մարթու խունը։ Կորավ Մարթու հանդստությունը ապրում էի էլ իմ համար ամبارներն ունեի համապատասխան իդեպ ամբարները լիքն էին կասեք գրված չի ես եල් կասեմ եթե լիքը չլնեին կտեղավորեր բայց մարդը մտածում էր ամբարները քանդեմ ավելի մեծը շինեմ որ սա կարողանամ տեղավորել որտեւ եղած ամբարներում տեղ չկա գլխացավանք այ մարդ հաջողությունը գլխացավանքա այո ես կասեի վերաբերմունքը Մորթը կործրեց խաղաղությունը։ Եվ վերջը հասկանում ենք ինչ եղավ։ Անմիտ։ Էս գիշեր հոգիտ վերցնելու եմ։ Հաջողությունն ու ձերբերուններն առանց խաղաղության, ցախողումներ ու կորուստներ են։ Գիտեք, Պողոսի անհանգստությունը նրանից չէր, որ Տրովադայում նրան լսողները հակառակվում էին ու չ էին ապաշխարում։ Նրա նրան հանգստությունը նրանից չէր, որ աստծուն ներկայությունը առաջնորդությունը ճուներ։ Նրա անհանգստությունը նրանից չէր, որ ինքը չգիտեր թե ինչ պիտի աներ։ Անհանգստությունը նրանից չէր, որ նրան լավ մեքենայով չէին դիմավորել, տեղի եկեղեցիները կամ Մարիոտում չէին տեղավորել իրան։ Չչ, չ, է, Չէ, չէ, այս չէր նրան անհանգստության պատճառը։ Անհանգստությունը այն էր, պատճառն այն էր, որ եղբայր Տիտոսին, իր զինակից Տիտոսին որի հետ պետք էր հանդիպել դրովադայում, չեր գտել։ Միքա 3 գլուխ այն կողմ, գնանք 7-րդ գլուխ, 2-րդ Կորինթացի 7-րդ գլուխ 4-ից 7 հատվածը։ Մեծ վստահություն ունեմ ձեր նկատմամբ եւ Ձեզանով པարծանքս մեծ է։ Ես շատ khajalervած եմ եւ մեր բոլոր նեղությունների մեջ ուրախություն է հոսում ինձնից որովհետև երբ հասանք Մակեդոնիա, հիշեք, կր, ասում էր, երբ որ Տիտոս եղբորս չգտա, նրանց հրաժեշտ տվեցի դրովադացիներին ու գնացի Մակեդոնիա։ Գնացի Մակեդոնիա հուսալով, որ Տիտոսին այնտեղ կգտնեմ։ Հիմա ասում է, որովհետև երբ հասանք Մակեդոնիա, մեր մարմինը հանգստություն չունեցավ, այլ ամեն կողմից նեղություն էին գրում։ Դրսից կռիվներ էին, ներսից վախեր։ Սակայն աստված, որ մխիթարում է ընկճվածներին, մեզ մխիթարեց Տիտոսի գալով։ Ամեն։ Ոչ միայն նրա գալով, այլ նաև այն մխիթարությամբ, որով նա մխիթարվել էր ձեր մեջ, երբ պատմեց մեզ ձեր փափագը, ձեր վշտանալը եւ ձեր նախանձախտրությունը ինձ համար։ Այդ ամենը լսելով ուրախացա։ Ամեն։ Մխիթարությունս նրանից չէ որ հաջողություն կա։ Տեր իմ Աստված, հաճախ մենք կուզենայինք եւ եկեք ասեմ, մենք կուզենայինք եւ ոզում ենք որ մխիթարությունը ուղակի գա Աստուծ, մեր նեղության մեջ, մեր տառապանքի մեջ, մեր պատերազմների մեջ, մեր պայքարների մեջ Մեր вахերի անհանգստությունների մեջ մենք ուզում ենք, որ մխիթարություն գա աստծո, երկինքը բացվի, հփվի մեզ աստծո հոգին եւ գա խաղաղությունը։ Բայց հաջող աստված մխիթարությունը ուղարկում է մարդու տեսքով։ Մխիթարությունը երկու ոճ ունի։ Ինքը քայլելով է գալիս նրան ու տիտոսը։ Եվ աստված որ مخիթարում են կճվածներին, կոտրվածներին, վախեցածներին, անհանգիստներին Աստված մեզ مخիթարեց Տիտոսի գալով։ Սիրելիներ դուք հասկանում եք մեր արժեքը իրար համար։ Մենք իրար համար աստուծո مخիթարություն ենք։ Ծանր ժամանակներ են ափրում եւ ամբողջ աշխարհը եւ Հայաստանը մեծ եղբայրներից քույրերից շատերը հիվանդանոցներում էին եւ մի քուց է հիմա էլ հիվանդանոցում են երբ որ երբ որ նրանցից մեկը հիվանդանոցում է եւ եւ հույս չկա որ նա դուրս կգա այնտեղից որնա քո հաջողությունը որնա իմ հաջողությունը արդյոք իմ խաղը իմ ապահովությունը, իմ հանգստությունը, դրանք իմ իմ ձերբերումներն են։ իմ աշխատանքը, իմ ֆինանսները, իմ հարստությունը, իմ ունեցվածքը, իմ կարիերան։ Հիմա եղբայրս միտեղա, որ ասել են, ասել են՝ հույս չկա։ ՈւԵս կորցրել եմ իմ խաղաղությունը։ ՈւԵս հետաձգել եմ իմ բոլոր գործերը։ Ես քո անունից եմ խոսում։ Ու ես թողել եմ հังստի meckնելու իմ բոլոր ծрақերը։ Ես չեղյալ եմ արել իմ բոլոր ամրագրումները։ Ես կանգնացրել եմ իմ բոլոր գործերը, որտեւ իմ եղբայրս Ջանկի ու մահվան կրիվա դալիզ։ Ու ես, քո անունից եմ խոսում։ Ու ես կանգնած եմ Հիվանդանոցի պատի տակ։ Եվ շնորհակալ եմ այն մխիթարությանը որ նա հիվանդանոցի դռниц դուրս կգա։ Ու աստված մեզ կմխիթարի նրա գալով։ Ամեն։ Մխիթարությունը հաճախ երկու ոճ ունի։ Կոյի ախբոր ու կոկորաշ տեսք։ Աստոմե դրովադացիներին հրաժեշտ տալով գնացի Մակեդոնիա։ Գիտեք, քաջություն եւ խիզախությունա պետք հրաժարվել հաջողությունից, парքից, հեղինակությունից եւ գնալ եղբոր հետեւից։ Աստոս իրտնա պետք դա անելու համար։ Պետրոսը երկրորդ թղթի առաջի գլխում կասի Դուք որ հավատքուն եք, լավ է։ Բայց ամենց ժանք արեք, որ ձեր հավատքի վրա գիտություն ավելացնեք։ Հետո գիտության վրա ժուշկալություն, որտեղ գիտություն ունենալուց ժուշկալություն է պետք։ Հետո որ ամեն ժանք անեք ժուշկալությունն ավելացնեք դրա վրա առակինություն ավելացրեք։ Հետո համբերատարություն հետո համբերատարության վրա ամեն ջանք արեք որ ավելացնեք աստվածպաշտությունը բայց ձեր աստվածպաշտությունը եւ այն ամենը ինչ որ ջանք եք արելու ունեք պիտի դրսեւորվի յեղբայր սիրությամբ եւ սիրով եւ ձեր աստվածպաշտության վրա ավելացրեք յեղբայրասիրություն եւ սեր եւ այս ամենը անելով եւ ունենալով դատարկ ու անպտուխ չեք լինի մեր Տեր Հիսուսին спаսելու անտածքի մեջ ամեն աստվածպաշտություն Աստուծո խոսքն ասում է, եթե մեկը իր եղբորը չսիրում, նա մահվան մեջ է։ Հիշում եմ Գործք առաքելոս 14-րդ գլխի 19-20 հատվածներում, երբ Պողոս առաքյալը լյուստรายում է እንդեղ ավետարան է քարոզում, երբ հասել է լյուստրա բառնաբասի հետ։ Նրանց երկուսին դրել են իրենց աստվածների տակ, մեկին դիոս են կոչում, որը Զևսներ, մյուսին Հերմես, եւ արդեին ցูล էին մορթում, ուզում էին նրանց ճաշտել, աստվածացնում էին, ինչու որտեւ մի կաղ մարդու բժշկել էին։ Եվ մեկը էլ գալիս են հрьяներ Իկոնիոնից Եվ էս մարդկանց համոզում են եւ Պողոսին քարկոցում են այդ մարդիկ, որոնք քիչ առաջ ուզում էին այդ աստվածներին կուրք կուրք դարձնել եւ զոհ մատուցել։ Իրենց աստվածներին, այսպես ասեմ, քարկոցում են եւ Խաղաղից հանում աղբանոցը։ Իդեպիես, երբ որ ուսումնասիրում էի, հասկացա, որ գտա, որ այդ աղբանոցը դա բոլոր իրենց կուրկերին երբոր զոհ էին մատուցում հեթանոսները այդ անասունների մορթված անասունների փորոտիկը <th>փափում էին այդ տեղ դա փորոտիկի զոհացու անասունների փորոտիկի եւ մնացորդների աղբանոցներ դուք հասկանում եք ինչ է այնտեղ կատարվում եւ պողոսին որ քարոցում են կարծելով թե մեռած է նրանք харշ են տալիս կծում այդ լեշերի աղբանոցը Եվ գիտեք ինչ է գրված, գրված է։ Դրանից հետո եղբայրները նրան գնացին, շրջապատեցին եւ վերկացավ։ Ու նրանց հետ մտավ քաղաքը ու հաջորդ օրը գնաց դերբ։ է. Աղբանոցը գնալու եւ ինչ որ մեկին շրջապատելու համար Աստծո սիրտնա պետք ունենալ, սիրելիներ։ Միգուցե այսօր մեզանից ոմանք Մեր շուժի հեղող եղբայրների քույրեր հոգևոր առումով ախբանոցում են աշխարհն է նրանց քարկոցել աշխարհի ցանկությունները մեղքը նրան քարկոցել են եւ նա մեռածների հետ է հիմանալ լեշերի հետ է բայց ծիրտ է պետք նրանց շրջապատելու համար գնալու խիզախությունը պետք հավatքի գնալ այդ ղարշահոտի մեջ ու նրան շրջապատել եթե մենք հասել ենք մի տեղ որ այլևս հարմար չէ աղբանոց գնալ ու շրջապատել մեր եղբորը կենթանացնելու համար այդ տեղը մեր անկման ու ցախողման տեղն է